Սրանց չեղեպա, չույն գեգմեպս, չույն դավասախելեպտ կայնդած, մայ չեմ դեգրած մի իղեպա, պոլից ապջոս մի էր չեսավամիսի կադած խոտելեպա, չույն գիտերխը գավի մորևթրոն, պրոգրամը մինումումի գոգս պիրուալ տուրջի կամարջեպա, թու կանդիդատի իքնեմա մեն պիրադա չեմից լագիտխատ պատոնի կախակալած է, ամշեն տխուաշի էս պրոգրամը մինումումի իքնեմա ուպ իրոբոտ չեսուրլեպուլի կոլգարի գարձակոտրապուլի սիրտուլեպիս կարեշ։ Ապոզիցիս արձերտ կանդիդած առավ շանսեպի իմ ռիալովիս կատվալիսնեմի դրոմելիս տղեսարի շամոգալի վերեկոլեպա կոնկուրենտի, առամարդո գամարջոյպա մուգեպած ագեպասի ասավուբարի, պրոգրամը մինիմումի չոնդույս արիս, պիրուալ տուրշի գամարջոյպա, թա էս ամուցանը ավուցիլեպա չեսուլդեպա, միտում մետ էս իսետի կայնդատիս պիրոբեպշի ռ